եք հասրել այսօր շնորհավորել։ Կնոջս, երկու աղջիկներիս, թոռնիկիս։ Համարում եք, որ մարտի 8-ի համար նվերտալը պարտադիր է։ Դե ինչ-ինչ ծաղիկը պարտադիր է։ Դուք տվել եք։ Իհարկե։ Ճիշտ ես տոնես ենք անաչ, ամսիրում ինստում ապրելի 8 ավելին, բնորոշ է մեր հայկական տոներին, բայց դա ամեն դեպքում հաճելի է, որ արևոտորը ալնում մարդիկ ժպտում են ծաղիկներով, բոլորը զույքերը հիշում են, որ իրենք իրար հետ պետք է նշեն այդ տոները։ Օրինակ տարբերությունը ո՞րն է մարտի 8-ի եւ ապրիլի 7-ի։ Մարտի 8-ը իմ համար այդ կտկանանց իրավունքների պաշտպանության եւ այլեւել այդ հին այդ ֆորմուլիրովքան, որ կա, ինձ այդքան է հարազատ չէ, ինքը այդպես ավելի շատ իրավունքների մասին տոնա, քան կանացիության գեղեցկության դրամը։ Իսկ նվեր տալը կամ ծաղիկներ նվիրելը պարտադիր է համարում մարտի 8-ին կամ ապրիլի 7-ին։ Ես ցանկանայի բոլորին, որ ամեն օրը իրանց լիներ մարտի 8-ի նման, իրենք ամեն օր տարի նվերներ, ծաղիկներ ու կարիք չլիներ ինչ-որ հատուկ տոներ ունենալու, որպեսզի իրենք ծաղիկ ստանային։ Սովորական օրը, ոչ մի առանձնահատուկ։ Արդեն շնորհավորանքներ ստացել եք եւ եթե այո, ումից։ Ամուսնուց եմ ստացել եւ ծնողներիցս։ Նվեր ստացել եք։ Դեռ ոչ։ Բայց կարևորում եք, որ պարտադիր պետք է նվեր ստանալ։ Պարտադիր սովորական ծաղիկնել փոքրիկ ուշադրությունն էլ կարծում եմ բավական է։ Պետք է առանձնացնել այս օրը, որովհետև դա կանանց ինչ որ յուրահատուկ տոն է։ Ճիշտ է, միշտ պետք է հետևողական լինել կանանց, շատ ուշադիր իրանց նկատմամբ լինել ծաղիկներ, նվերներ եւ այլն, բայց կարծում եմ այսօրը մի օրերից մեկն է, որ ավելի պարտադրողական օր է։ Մնացած օրերը, չգիտեմ, ազատ օրերը յուրաքանչյուր տղամարդ չի ցանկանա իր կնոջ ծաղիկներ կամ չգիտեմ նվերներ նվերի, բայց այսօրը ոնց էլ պարտադրում է ավելի շատ։ Նվերի արկայությունը պարտադիր է համարում։ Կարծում եմ չէ, այդ օրը կարող են օրինակ ինչպես սիրահարները նշում են, ուղղակի զբոսնել ու իրար հետ ժամանակ անցկացնել, որտեվ ամենաթանկ նվերը ժամանակն է, որ տրամադրում են մարդիկ միմյանց։ Դուք այսօր ինչ որ մեկից հասցրել եք նվեր ստանալ։ Հայրիկից։ Ինչ է ստացել, եթե գախնինք, չի։ Շնորհավորանք։ Գեվ ծաղիկ փոքրիկ։ Ինձ թվում է վերաբերմունքը ավելի կարևոր է, քան նվերը։ Մարդուտը պարտադիր չէ, որ ամեն անգամ կնոջը ծաղիկ նվիրես կամ ընկերուհուդ։ Դու կարաս ամեն օր նվիրես։ Այդ ուղղակի տոնա, որ ամբողջ աշխարհը նշում է ուղղակի։ Մարտուտ, ապրիլի 7 կամ միամսյակ։ Այդքան բան։ Պարտադիր պետք է օրենքով լինի մարտի 8, որ չէ, այդ իմ մարդուց է գալիս։ Ինքը կարա ամեն օրը տոն դարձնի։ Ձեր պարագայում այդպես է։ Հա։ Հասրել եք ձեր կնոջ արդեն ինչ որ բան նվիրել։ Հարավոտ շուտ։ Կարելի է իմանալ թե ինչ։ Ցուտի։ Ցուտի։ Лучше подарок это цветы։ Ամեն օր պետք է տալ, մենակ այսօր չէ։ Նվերի ինչ տեսքով ամեն օր։ Նո, այսինքն համբյուրով ասենք, թե երեխաներին, թե մայրերին, թե բոլորին ուշադիր դարձնելը կարևոր է։ Աղջիկյան լավ ազգում այն նվերած տալիս։ Պետք է, որ մեր աղջիկներին գոնե մի օր հիշենք մանավանդ Հայաստանում։ Բայց ես մեկը ամեն օր հիշում եմ, բայց դե այսօրը պետք է, օրինակ լավը զգան։ Իսկ նվեր տալը պարտադիր է։ Նայած դեպքն, նայած դեպքից պարտադիր չէ, բայց պետք է, էլի։ Սիրունություն, վերաբերմունք։ Ինձ թվում է, որ պարտադիր չի այդ տոնը ընդհանրապես լինի։ Կարելի է նույնիսկ առանց այդ տոնի ամեն օր ապրել եւ հասկանալ, որ կինը կինը, տղամարդը տղամարդ, ամբողջովին չի առանձնացնել մեկ օր, ասել այս օրը կանանց տոնն է, այսօրը տղամարդկանց։ Երևի մեր ամենագեղեցիկ եւ ուրախ տոներից մեկն է նոր տարուց հետո։ Տեղեկ սիրուն, գեղեցիկ, սիրված եւ միշտ մեր կողքին։ Ցանկանում եմ առաջացնել երջանկություն իրանց կանացի գեղեցկություն ու միշտ մնան տենց լավ ու տղաներանը դնեն միջներ ողամիտ։